Երևին նկատելեք, որ ոչ մեկին դուր չի գալիս իրան կողքից նայելը։ Դե հա պարզա, ում դուր կգա սեփական թերությունները տեսնելը։ Բայց դրա փոխարեն մենք սիրում ենք նայել կողքից ուրիշներին, նայելը հերիք չի, քննադատել։ Ինձ շատ հաճախ հանդիսատեսը ասում է. Հովանես ջան, քո ներկայացումներում, երբ որ իրական պատմություններ ես պատմում, մենք մեզ ենք տեսնում այդ պատմության մեջ։ Արա, Օվո ջան, այն դարմայեդների մասին պարապ, որ խոսում ես, չէ՞ տունը նստած, ա տոշնի ես եմ, ես ընդե դրած, էտիշ տոշնի ես ասում, էտիշ լավ ես բոցվում։ Հովանես ջան, ես 40 տարվա մանկավարժ եմ։ Այն դասատուների մասին ստենդափը մեկ-մեկին ոնց որ մեր մասին լինի։ Այդ ինչ լավ ես բոցավարվում, տղաս։ Հարկելի Հովհաննես, խնդրանք մը ունիմ։ Աղբարներու վրա աղբարականով էլ հումոր մի արա էլի։ Սիրելի հանդիսատես, սեպտեմբերի 19-ին երեկոյան ժամը 7:30 բոլորից սիրով հրավիրում եմ Սունդուկյան թատրոն ձեզ կողքից տեսնելու, ոչ միայն փոխաբերական, այլ նաև բարի, բուն իմաստով, որովհետև այդ օրը HD stand-up հաղորդման նկարահանումներն են լինելու թատրոնում։ Կգաք, կծիծաղեք, կնկարահանվեք, կգնաք վերջում տնից ձեզ կողքից կնայեք TV-ով ու YouTube-ով։ Սիրով կսպասեմ ձեզ, տոմսերի համար էլ գիտեք։